Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում ապօրինի ծագում ունեցող գույքի բռնականձման մասին օրենքի փոփոխություններ, օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծ։ Ուզում եմ նախ նշել, որ օրենքի կարճատև գործարկման ընթացքում արդեն կատարվել է գլխավոր դատախազության կողմից հսկայածավալ աշխատանք եւ հենց այդ աշխատանքի արդյունքում դուրս են բերվել որոշակի խնդիրներ, որոնք պետք է լուծել եւ լավարկել այս օրենքը, որպեսզի այն ավելի մեծ արդյունավետ պետությամբ շարունակի իր աշխատանքը, եւ այդ կապակցությամբ մենք սերտորեն համագործակցելով գլխավոր դատախազության հետ մշակվել է այսպիսի մի նախագիծ, որտեղ ես կնշեմ մի քանի հիմնական փոփոխություններ։ Օրինակ, նախագծով առաջարկվում է ընդլայնել այն անձանց շրջանակը, որոնց նկատմամբ կարող է սկսվել գույքային ուսումնասիրությունը, գործող կարգավորումների պայմաններում ուսումնասիրություն կարող է կատարվել քաղաքական, վարչական, ինքնավար, հայեցողական պաշտոններ զբաղեցնող անձանց նկատմամբ, մեր հանրության համար ավելի մատչելի դարձնելու համար, այսինքն այդ պաշտոններ օրինակ վարչապետը, փոխվարչապետերը, նախարարները, նախարարների տեղակալները, մարդու իրավունքների պաշտպանը, դատավորները։ Այս փոփոխության նպատակն այն է, որ ընդլայնվի այդ պաշտոնների շրջանակը եւ նաեւ բոլոր այն պաշտոնյաները, որոնք հայտարարել են ներկայացնում, իրենք նույնպես ենթակա լինեն այս օրենքի ուսումնասիրությանը։ Մյուս փոփոխությունը վերաբերում է ժամկետներին։ Օրենքով այսօր նախատեսվում է 2 գումարած 1 տարի եւ այդ 1 տարի ավելի լացնելը որոշակի հանգամանքներով է պայմանավորված։ Մենք առաջարկում ենք, որպիսի լինի միանգամից 3 տարի եւ ավտոմատ ցանկացած դեպքում դա լինի, սա նաեւ չի, այսպես ասած, մարդկանց ակնկալիքները հետադարձության իմաստով որևէ ձեւով վնասում, որտեղ ժամանակահատվածը նույնն է, ուղղակի տեխնիկական փոփոխությամբ ընդլայնում ենք դատախազության հնարավորությունները։ Մեկ այլ կարևոր փոփոխություն է այն, որ դատախազությանը տրվում է հնարավորություն սեփական նախաձեռնությամբ սկսել ուսումնասիրություն բոլոր այն դեպքերում, երբ արդեն իսկ սկսված աշխատանքներում հայտնաբերվել են տվյալներ պաշտոնատար անձին կամ իր հետ փոխկապակցված անձին պատկանող ապօրինի գույքի վերաբերյալ։ Եվ ներկայացնեմ փոփոխություններից ևս մեկը, վերաբերում է գույքերին, գույքի գնահատմանը, գույքի արժեքի գնահատմանը, եւ Հայաստանում եւ Հայաստանի սահմաններից դուրս երբեմն լինում է շուկայական արժեքի որոշման հետ կապված պրակտիկ պրոբլեմներ, եւ այս նախագծի փոփոխությունը այն մասին է, որպիսի գույքի ձեռբերման արժեքի չափով գումարը բռնականձման հնարավորություն տրվի դատախազությանը։ Այսքան էր հիմնական փոփոխությունները, խնդրում ենք հաստատել։